Որն է ամենամեծ հրաշք։ Հրաշքներ տեսել եք։ Լինում են հրաշքներ։ Մարդկա հրաշքների հավատում, մարդկա չի հավատում, բայց այն մարդիկ, ում կյանքում հրաշքներ եղել են, հաստատ հավատում են։ Որն է ամենամեծ հրաշք։ Արդյոք կույրի տեսնելը կամ նեղության մեջ ճահիճում բնակվողի, ճահիճում ապրողի այդ ամենա ներքև ընկածի վերբարձրանալը, մեռելի հարություն առնելը, որն ամենամեծ հրաշքը։ Ես կարծում եմ ամենամեծ հրաշքը դա բնավորության փոփոխությունը։ Հիշում եք, Տեր Հիսուսը բժշկեց 10 բորոդների, նրանցից 9 գնացին, մեկը եկավ շնորհակալություն հայտնելու։ Տերն ասեց, 10 բժշկվեցին, բայց մեկը փոխվեց։ Բժշկությունից մեծ հրաշք կա, ես հավատում եմ բժշկությանը։ Մենք աղոթում ենք, եւ այստեղ մարդիկ կան, որ բժշկվել են, փառք Աստծո դրա համար։ Բայց ես այսօր ուզում եմ ավելի մեծ հրաշքի մասին խոսել, նմանվել Տեր Հիսուսին։ Եթե հիշում եք նախորդ անգամ եւ դրանից առաջ պաշտամունքների ժամանակ ես ասացի, որ Աստված ինձ ուղղակիորեն առաջնորդում է, որպեսզի այս տարվա մեջ մեր պատգամների մեծ մասը լինի հետևյալ վերնագրով՝ նմանվել Տեր Հիսուսին։ Եվ այսօր այդ պատգամներից առաջինն ենք լսելու՝ նմանվել Տեր Հիսուսին Աստծուն վստահելու մեջ։ Հետո կլինի ուրիշ բաներում, բայց այսօր ուզում եմ խոսենք նմանվել Տեր Հիսուսին Աստծուն վստահելու մեջ։ Նախ ուզում եմ ասել, թե ինչ այդ նմանվել, ասենք Արման եղբայրը այդպես հայտնություն ստացավ դրա համար, դրա մասին խոսում է, ոչ, դա Աստծո պահանջն է, որ մենք նմանվենք Տեր Հիսուսին։ Հիշում եք ինչ էր ասում, ասում էր, ոչ թե ինձ Տեր, Տեր ասողները կմտնեն երկնքի արքայություն, այլ նրանք, որոնք կատարում են իմ հոր կամքը, որ երկնքում է։ Հիմա արդյոք նրա կամքն է, որ մենք նմանվենք Տիրոջը։ Եկեք մի փոքր ժամանակ տրամադրենք եւ Աստվածաշնչից նայենք, թե Աստված ինչ է ասում սրա մասին։ Առաջին Հովանու թուղթ, 2-րդ գլուխ, 6-րդ խոսք։ Ով որ ասում է, թե նրանում եմ բնակվում, ով որ ասում է, թե հավատացյալ է, ով որ ասում է, թե քրիստոնյա է, ով որ ասում է, որ ես Քրիստոսին եմ պատկանում, պետք է ինչպես որ նա գնաց, այնպես էլ ինքը գնա։ Ես մեկ Աստված ինչ ասում։ Ես քրիստոնյա եմ։ Եթե քրիստոնյա ես, Քրիստոս անունը կա քո վրա։ Ինչպես որ Քրիստոս գնաց, այնպես էլ դու գնա։ Ինչպես որ Քրիստոս ապրեց, այնպես էլ դու ապրիր։ Հրոմեացիս թուղթ 8-րդ գլուխ 29 խոսքը։ Որովհետև նրանց, որ առաջուց ճանաչեց, առաջուց էլ սահմանեց իր որդու պատկերին կերպարանակից լինելու, որ նա անդրանիկ լինի շատ եղբայրների մեջ, ովքեր որ հավատացին Աստծուն, նրանց Աստված սահմանեց իր որդու պատկերին կերպարանակից լինելու, սահմանեց իր որդու նմանությամբ դառնալու, որ եղբայրը անդրանիկ լինի, որ Հիսուսը անդրանիկ լինի շատ եղբայրների մեջ։ Հիմա եթե մենք չնմանվենք, գիտեք, որ տան մեջ քույրերը եւ եղբայրները իրար նման են։ Որ մտնում ես տուն, ասենք որ երկու քույր իրար կողք կանգնած են, երևում է, որ իրանք քույրեր են։ Այդպես է թե չէ։ Քույր եղբայր, երևում է, որ իրանք նույն ընտանիքից են։ Հիմա Աստված ասում է, դուք պիտի նմանվեք Քրիստոսին, որ երևա, որ դուք նույն ընտանիքից եք, որովհետև ինքը շատ եղբայրների մեջ անդրանիկ է, առաջինն է։ Առաջին Պետրոս 2-րդ գլուխ 21-րդ խոսք։
Առաջին Պետրոս 2-րդ գլուխ 21-րդ խոսքում Աստվածաշունչը մեզ ասում է. Որովհետև դուք հենց այդ բանի մեջ կանչվեցաք, որ Քրիստոս էլ չարչարվեց և ձեզ էլ օրինակ թողեց, որ նրա հետքերին հետևեք. Քրիստոս որ քայլեց, հետքեր թողեց. Ոնց է մարդը ձյան վրա քայլում, հետքեր է թողում. Այս երկրի վրա որ քայլեց, ինքը հետք թողեց. Մարդը ոնց է հետք թողում. Ձյան վրա հասկանում ենք ոնց է թողում, բայց ապրած կյանքով ոնց է հետք թողում. Ինչ որ բաներ է անում, որ մարդիկ հիշում են. Ճիշտ է թե չէ? Ասում են, «Էս ինչ բանաստեղծը մեծ հետք թողեց հայ գրականության մեջ»։ Այն ինչ նկարիչը մեծ հետք թողեց համաշխարհային գեղանկարչության մեջ։ Տեր Հիսուսը հետքեր է թողել։ Եվ ասում է, «Դուք այդ հետքերով գնացեք։ Նմանվեք նրան, իր գործերը արեք, իրապես մտածեք»։ Հիմա մտքի մասին, Ֆիլիպեցիս 2-րդ գլուխ 5-րդ խոսք։ Այնքան հստակ է, սա Աստծո պահանջն է մեզանից, որ մենք նմանվենք Քրիստոսին։ Ձեր ամեն մեկը թող այն մտածի, որ Հիսուս Քրիստոսում է։ Մտածեք Հիսուս Քրիստոսի նման, գործեք Հիսուս Քրիստոսի նման, քայլեք Հիսուս Քրիստոսի նման, հետք թողեք Հիսուս Քրիստոսի նման, իր բնավորությանը նմանվեք, սա պահանջ է Աստծոց, ոչ թե բարի ցանկություն է, որ մենք կուզենանք կանենք, չենք ուզի, չենք անի, այլ սա պահանջ է Աստծոց, որ մենք պիտի անենք։ Տեր Հիսուսը Մատթեոսի ավետարան 11-րդ գլուխ 29-ը խոսքում ասում էր. «Ձեր վրա վերցրեք իմ լուծը և ինձնից սովորեք, որովհետև ես հեզ եմ և սրտով խոնար, և ձեր անձերի համար հանգստություն կգտնեք»։ Սովորեք ինձնից, ես ինչպես եմ տանում դժվարությունները, սովորեք ինձնից, ես ինչպես եմ Աստծուն ծառայում, սովորեք ինձնից, ես ինչպես եմ մարդկանց հետ շփվում, հարաբերվում, սովորեք ինձնից, ես ինչպես եմ վերաբերվում իշխանություններին, սովորեք ինձնից, ես հեզ եմ և սրտով խոնար, և ձեզ համար հանգստություն կգտնեք, ձեր անձերի համար»։ Գաղատացիս 4:9-ում Պողոս Առաքյալը դիմելով գաղատացիներին, որ հավատքից ընկել էին, ասում է, «Կրկին ցավերով ծնում եմ ձեզ, որպես իրենց հոգևոր հայր, մինչև որ աղոթելու եմ, չեմ դադարելու, մինչև որ տեսնեմ, իմ աչքերը տեսնեն, որ Հիսուս Քրիստոս կերպարանվեց ձեզանում, մինչև որ տեսնեմ»։ Այս էլ ձեզ եմ ասում, «Քարոզելու եմ այնքան, մինչև որ տեսնեմ, որ Քրիստոսի պատկերը ձեր մեջ կա»։ Ես ինքս իմ համար էլ եմ քարոզում, որ կարողանամ մի օր կանգնեմ Պողոս Առաքյալի պես ասեմ, «Նմանվեք ինձ, ինչպես ես Քրիստոսին»։ Որտեղ ես էլ շատ բաներ ունեմ, որ նմանվեմ իրա, բայց ես չեմ դադարելու, ինչ ցավ էլ լինի, ինչ տառապանք էլ դա կրի, ինչ էլ պահանջվի, ես շարունակելու եմ, մինչև որ տեսնեմ Հիսուս Քրիստոս կերպարանված ձեզանում»։ Եփեսացիս 4:11-13 հատվածը, երբ որ խոսում է եկեղեցու մասին, ասում է, որ եկեղեցին իր ծառայողները դրված են հենց նրա համար, որ ձեզ սովորացնեն, կրթեն, որ դուք հասնեք, ասում է, կատարյալ մարդ լինեք Քրիստոսի կատարյալ հասակի չափով, հասնենք իր հասակին, կհասնենք, դժվար, մենք հասնենք Քրիստոսի հասակի չափին, բայց Աստված ասում է, «Դուք պիտի ձգտեք հասնեք, դուք պիտի իրա գործեր անեք»։ Իմ ուղերի մեջ չի տեղավորվում, Տեր Հիսուսը Հովանեսի ավետարան 14-րդ գլխում ասում է, «Ինձ հավատացողը կգործի այն բոլոր գործերը, որ ես գործեցի, դեռ մի բան էլ ավելին կգործի»։ Սրանք պահանջ են Աստծուց, հասկանանք թե չհասկանանք, ընդունենք թե չընդունենք, մենք պիտի ընկալենք, որ մեծագույն պատվիրանը, որ կա, նմանվել Տեր Հիսուս Քրիստոսին, նմանվել, որովհետև սիրել է, գիտեք, հնազանդվել է, նվիրվել է, այս ամենը կա իրա մեջ։ Եվ լսեք, մեծագույն պատվիրանը, որ ես հասկացել եմ, մեզանից ինչ է պահանջվում։ Տեր Հիսուսին եկան, հարցրեցին, ասեցին, «Որ պատվիրանքն է մեծ, ամենամեծը»։ Պատասխանեց, «Սիրիր քո Տեր Աստծուն քո անձից առավել և սրա նման, սիրիր քո ընկերոջը քո անձի պես»։ Ես հավատում եմ,
որ եթե ինքը չլիներ, այսինքն իր հեզությունն ու խոնարհությունը չլիներ, կասեր մեծագույն պատվիրան ինձ նմանել։ Հասկանում եք, գիտեք ինչի չասեց այդպես, որովհետև ինքը դա անում էր, բայց մեծամտություն կլիներ այդ պահին մարդկանց աչքին, ասել ինձ նմանվեք, սա է մեծագույն, ոչ, բայց մենք այսօր կարող ասենք, այդ ամենը կա Հիսուս Քրիստոսի մեջ, ամենամեծ պատվիրանը նմանվիր Տեր Հիսուսին, կսիրես Աստծուն էլ քո անձից առավել, նվիրված կլինես, անձդ ուրացած կլինես, խաչդ վերցրած կլինես, եւ իրա ճանապարհով կգնաս, եւ մարդկանց էլ կսիրես քո անձի պես։ Հուկաս ավետարան 6-րդ գլուխ 46 խոսքում Տերն ասում էր, «Ինչու եք ինձ Տեր կոչում, և չեք անում այն, ինչ որ ես ասում եմ»։ Հարց էր տալիս, ասում էր, ես ձեր Տերն եմ, այստեղ որ ես ձեզ հարցնեմ, Հիսուս ձեր Տերն է։ Հիմա լսեք հաջորդը, «Ինչու եք ինձ Տեր ասում, և չեք անում այն, ինչ որ ես ձեզ ասում եմ»։ Ինչը չենք անում Տեր, նմանվեք։ Սա նախաբան էր, որ ես ուզում եմ մի փոքր ձեզ շարժի, շահագրգրեի, որ մենք երկար ճանապարհ ունենք իրար հետ անցնելու։ Մենք բազմաթիվ պատգամներ ենք լսելու, նմանվել Տեր Հիսուսին վերնագրով։ Եվ դրանցից առաջին այսօր, նմանվել Տեր Հիսուսին Աստծուն վստահելու մեջ։ Տեր, ես ուզում եմ քո ասածները անող լինեմ, և ոչ թե միայն քեզ Տեր ասող։ Տեր, ես ուզում եմ քեզ նմանվել, քեզ նման մտածել, քեզ նման զոհաբեր լինել, Աստծուն նվիրված կյանք ունենալ, քեզ նման իմ անձը ուրացած լինել, քեզ նման դիմավորել դժվարությունները, նեղությունները, տառապանքներն ու վտանգները Տեր, ուզում եմ քեզ նման ծառայել մարդկանց, ուզում եմ քեզ նման Հայր Աստծո կամքը կատարող լինել, Տեր, ես ուզում եմ նաև նմանվել քեզ զորության մեջ, որ մի օր կարողանամ կանգնեմ ու ասեմ, Տիրոջ հոգին ինձ վրա է, որի համար է լոծեց ինձ, նա ուղարկել է ինձ աղքատներին ավետարանելու, սրտով կոտրվածներին բժշկելու, գերիներին թողություն քարոզելու և կույրերին տեսություն, խոցվածներին ազատելու արձակելով, Տիրոջ ընդունելի տարին քարոզելու, Տեր, ես ուզում եմ նմանվել քեզ։ Տեր Հիսուսի կյանքը, մենք ամեն անգամ նայելու ենք իրա կյանքը, ամեն անգամ իր բնավորության, իր մոտեցման ձևերին ենք ծանոթանալու, եւ լսեք, իր երկրային կյանքում եւ ծառայության մեջ մի բան կա, որ իմ ես տարբեր բաներ կար, ուզում էի խոսեի բարեխոսության մասին, ուզում էի խոսեի իր տարբեր նվիրման մասին, տարբեր հատկանիշների մասին, մտածում էի որ առաջինը խոսեմ, հեզության, խոնարհության, եւ մի բան կար, որ գրավեց իմ ուշադրությունը, ես որոշեցի, հավատում եմ, որ Աստված առաջնորդեց ինձ, որ ես առաջինը դրա մասին խոսեմ, ինքը չէր անհանգստանում, ցանկացած իրավիճակի մեջ, փոթորիկ էր, ինքը նավի մեջ քնած էր, տասներկու տարեկանում ծնողները իրան կորցրել էին, գիտեք պատմությունը, ինքը տաճարում էր, երեք օր ման էին գալիս չէին քննում իրան, չէր անհանգստանում, հլը մի բան էլ ծնողներին ասեց, ինչ եք խառնվել իրար, չգիտեք որ ես իմ հոր տանը պիտի լինեմ, ցանկացած իրավիճակի մեջ, ասում են հաց չկա, այս 5000-ը սոված են, ինչ պիտի անենք, չէր անհանգստանում, ցանկացած իրավիճակի մեջ, գիտեք մի օր գրված է, որ շատ ծառայելուց հետո եկավ տուն, ժամանակ էլ ուզում էր հաց ուտեր մի փոքր, որ էլ դուրս գար, ժողովուրդը շատ էին, աղոթում էր, բժշկություններ էր անում, սովորեցնում էր Աստծո խոսքը, եկավ տուն, էլի ժողովուրդ եկան, չհասցրեցել հաց ուտի, դուրս եկավ էլի ծառայելու իր աշակերտների հետ, այդտեղ իր տնեցիները
ասացին գժվել է երևի չերան հանգստանում Փարիսեցիները մեղադրում էին իրան ասում էին նոր աղանդ ես ստեղծել աղանդավոր ես դու Մովսեսի օրենքը չես պահում չերան հանգստանում գրվածա որ հավաքվեցին դպիրները քահանայապետերը ուզում էին իրան սպանեին բռնեին սպանեին ինքն էլ գիտեք որ սրտեր քննող է գիտի մարդիկ ինչ են մտածում չերան հանգստանում Հասկացեք, Տեր Հիսուս չէր անհանգստանում։ Իսկ գիտեք ինչն էր հիմքը։ Վստահում էր Աստծուն։ Անհանգստության բացակայությունը մարդկանց ասում է, ոչ չի անհանգստանում, մեպասենցա, բանենցա, բանենցա։ Անհանգստությունը ցույց է տալիս, որ դու չես վստահում։ Մարդիկ, որ տեսնում են շատ հանգիստ, ասում են ուղեղը տանջատած։ Հա իրականում եթե դու հիմք չունես հանգիստ լինելու համար եւ հանգիստ ես ասենք եթե տունդ փլվում ա դու հանգիստ գալիս մտնում ես մեջը ապրում ես փոխանակ ամրացնես պատերը որ չփլվի քո վրա բայց դու հանգիստ գալիս ապրում ես այդ տանը իսկականից մի բան են չի այսինքն հանգիստ լինել չի նշանակում անջատված լինել անհանգստություն չի նշանակում որ դու ջանք չես անում Բայց Տեր Հիսուս չուներ անհանգստություն եւ իր անհանգստության բացակայությունը հիմք ուներ, ինքը վստահում էր հորը։ Աստծուն ծառայելու մեջ արքայությունը այս անհավատ ու խավար աշխարհի մեջ ներկայացնելու գործում բազում վտանգներ կան։ Տեր Հիսուս այդ ամենը անում էր։ Ինքը եկել էր մի աշխարհի մեջ, մի երկրի մեջ, որտեղ մեղքն էր տիրում, որտեղ հռոմեական կայսրության զինվորները ցանկացած մեկին կարային սպանեին ու իրանց դա չէր հասնի։ Եկել էր մի վտանգավոր տեղ, որտեղ փարիսեցիները իշխանություն ունեին, որտեղ քահանայապետներն ու դպիրները իշխանություն ունեին, ինչ ուզեին կանեին։ Բայց ինքը անհանգստություն չուներ, վտանգավոր էր իր գործը։ Վտանգավոր էր, բայց անհանգստություն չուներ։ Չուներ վախ։ Չուներ անհանգստություն։ Գիտեք հիմքը որն էր։ Եկեք միասին կարդանք Ղուկաս ավետարան 12-րդ գլուխ։ Մենք իրա կյանքն ենք նայելու եւ իրանից սովորելու ենք։ Այս ամենը, որ ասում եմ, սովորելու իմաստն է, որ մենք էլ նույնը անենք։ Մեր վախերի, վտանգների, անհանգստությունների մեջ 3-ից 7 խոսքերը Ղուկաս 12:3-ից 7 խոսքերը Ոստի ինչ որ խավարում ասեցիք լույսի մեջ կլսվի եւ ինչ որ ներսի սենյակներում ականջում խոսեցիք կտուրների վրա կքարոզվի բայց ասում եմ ձեզ իմ բարեկամներին մի վախեցեք նրանցից որ մարմինն է սպանում եւ նրանից հետո ավելի բան չունեն որ անեն Բայց ցույց տամ ձեզ, թե ումից պետք է վախենաք, նրանից վախեցեք, որ սպանելուց հետո իշխանություն ունի գեհենի մեջ գցելու, այո ասում եմ ձեզ, նրանից վախեցեք։ Չէ՞ որ 5 ճնճղուկ 2 դանկի են ծախվում, եւ նրանցից մեկն էլ Աստծո առաջին մոռացված չէ։ Ճնճղուկները, ասենք մի սեսուրին ճարժի 2500 դրամ։ Ճնճղուկ հավի միս ավելի էժան։ Ճնճղուկի միսը, պատկերացրեք ինչ էժան կլինի, ինքը քիչ է։ Հիմա ասում եմ, այնքան էժան բան է, որ շատ հեշտ է այսի ապրել։ Բայց ճնճղուկը, որ սպանվում է, առանց աստուգիտության, չգիտեմ, խփել եք այդ Պարսատիկով, Ռագատկովսկի, առանց աստուգիտության չի լինում դա։ Սա Հիսուսն է ասում։ Չէ՞ որ 5 ճնճղուկ 2 դանկի են ծախվում։ Դանկին դա մանր դրամի, մանրադրամի չափը նրանցից մեկն էլ աստծո առաջին մոռացված չէ բայց ձեր գլխի բոլոր մազերը հաշված են մեզ ավերաբել ամեն մեր գլխի սա Տեր Հիսուսն է սովորացնում ամեն մազերը հաշված են այն որ սաներվելուց մի բուր դուրս է գալիս կամ չի դուրս գալիս սա էլ ինքը գիտի բոլոր մազերը հաշված են որովհետև դու իր զավակն ես որովհետև դու Հիսուս Անդրանիկի
եղբայրների եւ քույրերի ցանկում ես։ Ամեն։ Սա բոլորին չի վերաբերվում, սա Աստծո ժողովրդին է վերաբերվում։ Բայց ձեր գլխի բոլոր մազերն էլ հաշված են, ուրեմն մի վախեցեք, որովհետև դուք շատ ճնճղուկներից ավելի լավ եք։ Իդեք Հիսուս այնպես էր սովորացնում, որ բոլորի բերանը բաց էր մնում, հիանում էին, տարբեր տեղերից պատմական փաստեր եմ ասում, Հայաստանից գնացել են, ու շատ հանրահետ նամակ կա, Աբկար թագավորի նամակը Տեր Հիսուսին, այդ ժամանակ տարբեր երկրներից գնում են, որպեսզի Հիսուսի սովորածրածը լսեին, եւ գիտեք ինչն էր կարևորը, Հիսուսն ասեց փարիսեցիների մասին, ասեց իրանք են լավ սովորեցնում, բայց իրանք չեն ապրում իրանք սովորածրածի պես, իսկ Տեր Հիսուսը ինչ որ ասում էր, իրա կյանքից էր ասում, ասում էր լսեք, ես վստահում եմ Աստծուն, ինձ մի բան չի կարա պատահի, եթե Աստված թույլ չտա, իսկ եթե Աստված է թույլ տալիս, անիմաստ է դրա դեմ գնալ, մի անհանգստացեք, մի վախեցեք, ձեզ ոչինչ չի կարող պատահել, Տեր Հիսուս մի բան գիտեր հաստատ, Հայրը տիրում է, ասա Տերը տիրում է, Աստված տիրում է, իմ կյանքում Աստված տիրում է, իմ կյանքում չի կարա մի բան լինի, ասենք Սատանան շատ չարացած լինի, որոշի ինձ վնասի, չի կարա այդպիսի բան լինի, ես ամեն օր իրան զայրացնում եմ, իմ գործը դա է, իմ կյանքի նպատակը դա է, եթե ես Քրիստոսի խոսքն եմ քարոզում, եթե ես Քրիստոսին եմ ձգտում նմանվել, ինքը ատում է Քրիստոսին, մենակ մի բան, որ դու հավատքի կյանքի մեջ ես, արդեն իրան զայրացրել ես, որ ճար ունենար, շուտվանից էր կեզ վնասել, մի վախի, ինքը չի կարա, եվ եթե ինչ-որ բաներ էլ կարում, եթե չարը կարողանում է կեզ մոտենա, ես կասեմ, թե ինչու է դա, չպիտի այդպես լինի, չարը իրավունք չունի կեզ մոտենա, որովհետև դու հայր ունես, հիմա կկարդանք Աստծո շնչից, բայց նախ հիշենք, Տերը տիրում է, Աստված տիրում է, եթե Տեր ենք ասում, ուրեմն ինքը տիրում է, իմ կյանքում իր իշխանությունն է, այդտեղ իրավունք չունի, ինքը բարի հովիվն է, այդտեղ իրավունք չունի գայլ մտնի, ինքը բարի հովիվ է, եւ Աստված հատուկ ծրագիր ունի իր յուրաքանչյուր զավակի համար, դու Աստծո զավակ ես, վստահ ես, Հիսուսին Տեր ընդունել ես, ինքը քո կյանքի թագավորն է, դու թագավորի խոսքը հարգում ես, ձգտում ես, ջանքանում ես այդ խոսքով ապրես, քո թագավորին հաճեսնես, հիմա եթե դու Աստծո զավակ ես, լսի, ինչ ծրագիր ունի Աստված քեզ համար, Երեմիայի մարգարեություն 29-րդ գլուխ 11-րդ խոսք, որովհետև ես գիտեմ այն խորհուրդները, որ ես խորհում եմ ձեր մասին, ասում է Տերը, խաղաղության խորհուրդները և ոչ թե չարության, որ ձեզ տամ ապագան և հույսը, եթե մեր օրացույցներից ունեք, կամ արդ որ մեր օրացույցներից չի հասել իրան, ով չի հասել ես որ կտանք, առաջին էջին հունվար ամսվա համարն ասա, մի հատ էլ կարդամ, շատ լավն է, որովհետև ես գիտեմ այն խորհուրդները, որ ես խորհում եմ ձեր մասին, ասում է Տերը, խաղաղության խորհուրդները և ոչ թե չարության, որ ձեզ տամ ապագան և հույսը, Փառք Աստծուն, Աստծո զավակ ես, նմանվիր Տեր Հիսուսին, որ իր ընտանիքի մեջ լինես, լցվիր վստահությամբ, վաղվա օրվա նկատմամբ, Տերը տիրում է, և նրա ծրագրերը խաղաղության ծրագրեր են, դեռ Աստծո զավակ չես, դարձիր Աստծո զավակ, որ այս խոստումը քեզ համար լինի, ճանապարհը բաց է, մեծ գին է վճարվել, Տեր Հիսուս իր արյամբ վճարել է, իր կյանքի գնով, որ ամեն նրան հավատացողը հավիտենական կյանքի պարգևը ստանա, մեծ գինա վճարվել, ճանապարհը բաց է, չմերժես այդ ճանապարհը, երբ անելանելի իրավիճակի առջև ես կանգնած, լսիր,
լսիր, լսիր ու անգիրար, այս համարը կարակ անգիրան եք։ Լինում ա տենց վիճակներ, որ մարդը կանգնում ա ու թևաթափա լինում, ասում ա էլ ուժ չունեմ, այս խավարից էլ ելք չկա, այդ ժամանակ խնդրում եմ ձեզ, հիշի։ Մատթեոս 19:26 խոսքը. Այն ինչ անհնարին է մարդկանց համար, հնարավոր է Աստծո համար։ Մատթեոս 19:26 հիշեք, այն ինչ, սա Տեր Հիսուսն ասում, այն ինչ անհնարին է մարդկանց համար, հնարավոր է Աստծո համար։ Քեզ համար կրկնի, կրկնի ինչ որ մեկի համար, անգիր սովորի, ու երբ որ տենաս մեկը հուսահատված, ասում ա էլ հույս չկա, ասա այն ինչ մարդկանց համար անհնարին է, այն ինչ բժիշկների համար անհնարին է, հնարավոր է Աստծո համար։ Այն ինչ այս ինչների համար անհնարին է, հնարավոր է Աստծո համար։ Այն հարաբերությունը, որ քեզ թվում ա էլ վերջ, նենց են կրվել, էլ կյանքում չենք իրար հետ հաշտվի, եթե քեզ թվում ա, որ այս մարդը 100 տարի այսպես ա եղել ու չի փոխվի, վերջ, եթե մեկ-մեկ էլ հայլու դեմ ես կանգնում ու ասում ես սրանից հույս չկա, չի փոխվի, ասա այն ինչ որ անհնարին է մարդու համար, հնարավոր է Աստծո համար։ Ամեն։ Իմ հայրը ամենակարող է, իմ հայրը ամենակարող է, իր համար անհնարին բան չկա, նա իմ հայրն է։ Տեր Հիսուս սովորեցնում էր հոգս չանել, անհանգստություն ինքը չուներ և սովորեցնում էր հոգս մի արեք, հոգս մի արեք վաղվա օրվա համար։ Հոգս չանել չի նշանակում ջանք չանել, հա դու հոգս մի արա, թե ինչ ես ուտելու, վա ու պարկի քնի, մի շաբաթ քնի, տենամ ուտելու բան կունենաս, չէ, Աստված ասում ա ծույլի դրանը աղքատությունը չոքած է։ Հոգս չանել չի նշանակում ջանք չանել, հոգս չանել նշանակում ա անել այն ամենը, ինչ քեզանից ա կախված, և վստահել Աստծուն, որ ինքն էլ կանի այն ամենը, ինչ որ իրանից ա կախված։ Ես անեմ այն, ինչ որ ինձանից ա կախված, մնացած Աստված կանի։ Սա է, եթե ինչ որ մեկի հետ վիճած ես և Աստված ասում ա հոգս մի արա, դու քո բաժինը արա հաշտության և հոգս մի արա, մի անհանգստացի, թե ոնց կլինի, ինչի չի բարիշում իմ հետ, ինչի սենց նենց, եթե հաց չունես ուտելու, դու գնա աշխատի, ինչքան որ դու կարաս անես, արա ուտես, Աստված մնացածը չի անի, կանի։ Ծույլերը երկնքի արքայություն չեն մտնում, գրած Աստվածաշնչի մեջ, հեռու գնա ինձանից, չար և ծույլ ծառա, ես քեզ չեմ ճանաչում։ Ծույլության մասին չի, չշփոթեք, բայց Աստված ասում ա հոգս մի արեք, սովորեք ինձանից, ես հոգս չեմ անում, Տեր Հիսուսն ասում, սովորեք ինձանից, ես հոգս չեմ անում, և դուք նույնպես հոգս մի արեք, այդ վայ վույը դրեք մի կողմի վրա, բա ոնց կլինի, ես էլ դրեք մի կողմի վրա, դու քոնը արա, Աստված կհոգա։ Եկենք ընթերցենք առաջին Պետրոս 5-րդ գլխի 7-րդ խոսքը, որոշում ենք Տեր Հիսուսին նմանվենք։ Առաջին Պետրոս 5-րդ գլուխ 7-րդ խոսք, ձեր բոլոր հոգսը նրա վրա գցեցեք, որովհետև նա հոգս է անում ձեզ համար։ Ձեր բոլոր հոգսերը Աստծո վրա գցեք, որովհետև նա հոգ է անում ձեզ համար։ Աստվածաշունչն է ասում, հոգսերդ մի վերցրա ծանրացի այդ բեռների տակ, երեխեքը, երկրի վիճակը, դու էլ չգիտեմ մեսի, ենի, ենի, բայն ինչ բարեկամը, հոգս մի արա, աղոթի, հանձնի Աստծուն, ու այդ ծանրությունը քո վրայից վերցրա, դու պիտի, գրվածա, դու պիտի, դուք Աստծուն հավատացողները, պիտի ճախրեն արծիվների պես, էլ որ բերները կապես, մի երկու կիլո արծիվի ոտերից կապես, արծիվը կարա ճախրի, հոգսով չեք կարա ճախրեք,
դրաမှာ աստված ասում է ձեր բոլոր հոգսերը աստծո վրա դրեք իմ վրա դրեք ասում որովհետև ես ձեզ համար հոգ եմ անում ամեն Տեր Հիսուսի կյանքը նպատակը ձգտումները երազանքները փափագը ամեն բան կապված էր հոր հետ ամեն բան սա էր պատճառը որ ինքը ասում էր հանգիստ ես իմ շահը չեմ փնտրում եթե ես իմ շահը փնտրեմ լիքը բան կա հոգսանելու եթե ես իմ կյանքի համար անհանգստանամ լիքը բան կա հոգսանելու եթե իմ ունեցվածքը պահելու խնդիր ունենամ լիքը բան կա հոգսանելու բայց եթե հոր ծրագիրն ես իրականացնում ինքը հոգս կանա հասկանում եք այդ բանալիք ամեն մեկի համար չի սա լսեք սիրելիներ Տեր Հիսուսը անհանգստություն չուներ որովհետև ինքը հոր կամքներ կատարում ուզում եք անհանգստություն չունենաք իմացեք որն է հոր կամքը Հովանեսի ավետարան 4 գլուխ 34-րդ խոսք Տեր Հիսուսի խոսքերն է ասում է իմ կերակուրը նա է իմ սնունդը ինձ բավականություն պատճառող նա է որ ես իմ ինձ ուղարկողի կամքը կատարեմ եւ նրա գործերը անեմ եկան ասեցին երևի սոված ա վարդապետը աշակերտներ ասեց լսեք իմ կերակուրը նա է որ ես ինձ ուղարկողի կամքը կատարեմ եւ իրա գործերը գործեմ սրանից ես բավականություն եմ ստանում սրանից ես կշտանում եմ Գիտենք, Տեր Հիսուս 40-որ ծոմ պահեց։ 40-որ ծոմ պահելը, ով է այստեղ մի 3-որ ծոմ պահել։ 3-որ պահել եք։ Լավ, 1-որ ով է ծոմ պահել։ Սով զգացել եք, չէ՞ ինչա։ Ով էլ որ ծոմ չի պահել, եղել է որ հաշ չի եղել ուտելու, սոված ստիպված է։ Հիմա լսեք, 40 օր ծոմ պահելուց հետո Տեր Հիսուսին անապատում մոտենում է Սատանան։ Եվ ասում ա դե եթե դու աստծո որդի ես ասա թող այս քարերը հաց դառնան դու էլ կեր ու կշտացի ես ուզում եմ նայեք երեք բան ասում սատանան երեք փորձություն կա այնտեղ մեկը սովածության հետ սովի հետ է կապված մյուսը այո մյուսը կապված է ասենք Փարքի հարստության հետ, որ կանգնացնում աշխարի բոլոր թագավորություններն է ցույց տալիս եւ ասում է ինձ երկրպագի եւ այս ամենը կտամ, ասենք փողի հետ է կապված, փողի դիրքի իշխանության եւ երրորդը, որ կյանքի վտանգի հետ է կապված, ասում է դե քեզ ցած գցի այստեղից, հեշտակները պիտի բռնեն։ Գրված է եւ ես երեքը ուզում եմ մենք այսօր վերցնենք եւ մեր կյանքերին։ Նայ Երեք ոլորտ։ Առաջինը՝ մեր հացը։ Մեր այն ամենաանհրաժեշտ բաները՝ ապահովությունը։ Եկեք բացենք Հովանեսի ավետարան։ Ներերություն։ Ղուկաս 4 գլուխ 4 խոսք։ Ղուկաս 4 գլխում ասա նկարագրվում։ Երրորդ խոսքից եւ Սատանան նրան ասեց. Եթե Աստծո որդի ես, ասիր այդ քարին, որ հաց լինի։ Եվ Հիսուսը նրան պատասխանեց եւ ասեց. Գրված է, թե ոչ միայն հացով կապրի մարդ, այլ Աստծո ամեն խոսքով։ Հիմա ինչ ունենք այստեղ սովորելու։ Մեր այսօրվա падգամի վերնագիրն է նմանվել Տեր Հիսուսին Աստծուն վստահելու մեջ։ Աստծուն վստահել։ Այստեղ մենք բանալի ենք տեսնում։ Տեր Հիսուսն ասում է գրված է Աստծուն վստահել նշանակում է Աստծո խոսքին վստահել Լսեք եթե դու Աստծո խոսքին չես վստահում այստեղ գրված է խոստումներ կան լիքը խոստումներ կան եթե դու դրանց չես հավատում եթե դու դրանց չես վստահում ուրեմն Աստծուն չես վստահում եւ Տեր Հիսուսը այստեղ մեզ սովորեցնում ասում է ուզում եք ինձ նմանվել քո կյանքում կարող է գա իրավիճակ որ դու հաց էլ չունենաս ուտելու Կարող է գա իրավիճակ, որ դու
փողընթունն է տրանսպորտի, լույսի, գազի վարձի, չգիտեմ ինչ, ինչ իրավիճակի առաջ ես կանգնում, նեղության մեջ, հիշիր, մարդ կապրի ամեն խոսքով, որ դուրս է գալիս Աստծո վերանից։ Եվ ես ուզում եմ, այդ որ ասում է գրված է, ուզում եմ կարդալ այդ որտեղ է գրված։ Դա գրված էր երկրորդ օրինաց 8-րդ գլխում, երկրորդ օրինաց 8-րդ գլուխ, 2-ից 9 խոսքերը, այստեղ նեղությունների մասին է, եւ այդ նեղությունները նպատակում են։ Տեր Իսուս, որ ասեց գրված է, դա ասեց 5 տակարանից, երկրորդ օրինաց գրքից, 8-րդ գլուխ, 2-ից 9 խոսքերը, եւ հիշիր այն բոլոր ճանապարհները, որ քո Եհովա Աստվածը այս 40 տարիումը քեզ մանած է ճանապատի մեջ, որ քեզ խոնարեցնի։ Լսեք, հիշում եք այդ խոսքը ասեց, առանց Աստծո կամքի ոչինչ չի կարող քո կյանքում լինի։ Հիշում եք այս խոսքը։ Հիմա եթե մենք ընկել ենք նեղության մեջ, մենք մի բան պիտի ասենք. Տեր, ինչ նպատակ ունի այս նեղությունը իմ կյանքում։ Եվ ասում է, անապատի նեղությունը պատկերացնում եք, հաց չկար ուտելու, ջուր չկար խմելու, նեղություն էր, իսկական նեղություն։ Ինչու քեզ 40 տարի, ինչու պտտեցի, որպեսի քեզ խոնարեցնեմ։ Նեղությունը մարդուն խոնարեցնում է։ Եվ սա շատ կարևոր բան է, որ քեզ խոնարեցնի, քեզ փորձելու և սրտիդ միջինը իմանալու համար, թե արդյոք նրա պատվիրանքները կպահես, թե ոչ, և քեզ խոնարեցրեց, և սոված պահեց, և մանանակ երցրեց, որ ոչ դու էիր ճանաչում, ոչ քո հայրերը, որ քեզ իմացնի, թե ոչ միայն հացով կապրի մարդ, այլ մարդը Եհովայի բերանից դուրս եկած ամեն բանով կապրի։ Քո վրա հանդերձ չհնացավ, և ոտքերը չուռեցան այդ 40 տարումը, թեև քեզ թվում էր, որ դու սոված ես, թեև սով էիր զգում, բայց Աստված հոգ էր տանում քեզ համար, սոված էիր, որ քեզ մի բան սովորացնի, տեսնի, նեղության մեջ դու իր պատվիրանքները կպահես, թե կտրտնջաս Աստծո դեմ։ Հասկանում եք, այստեղ գաղտնիք կա։ Ես ուզում եմ, որ մենք Տեր Հիսուսին նմանվող լինենք։ Քո կոշիկները չհնացան այդ 40 տարիների մեջ անապատում քայլելուց, սա նշանակում Աստված հոգ է տանում քեզ համար, և իմացիր սրտիդ մեջ, և իմացար սրտիդ մեջ, որ ինչպես մի մարդ կխրատե իր որդուն, քո Եհովա Աստված է քեզ խրատում, ուրեմն քո Եհովա Աստծո պատվիրանքները պահես, և նրա ճանապարհներում գնաս, և նրանից վախենաս։ Նեղության մեջ հայտնվածներ, լսեք, քո Տեր Աստվածը քեզ, ինչպես հայրը իր որդուն կխրատի, քեզ խրատում է դրան։ Որովհետև քո Եհովա Աստվածը քեզ տանում է մի լավ երկիր, մի երկիր առատ դաշտերով և սարերից բխող գետերով, աղբյուրներով և խոր ջրերով, մի երկիր առատ ցորենով, գարիով, այգիներով, թզենիներով և նռնենիներով, յուղ տվող ձիթենիների և մեղրի երկիր։ Մեր Աստվածը ընտեղ է տանում, և մեզ նեղությունների մեջ դաս է տալիս, որ մենք խոնարվենք, որ մենք նեղությունների մեջ էլ իրան երկրպագող լինենք։ Մի անհանգստացի, սովից չես մեռնի, մի անհանգստացի, ցրտից չես մեռնի, որովհետև ինքը տիրում է, Տերը տիրում է, Տեր Հիսուս չեր անհանգստանում, ոչ միայն հացով կապրի մարդ, այլ Աստծո ամեն խոսքով, ամեն։ Ես ուզում եմ նմանվել Տեր Հիսուսին, ես ուզում եմ նմանվել իմ տիրոջը, Տեր Հիսուս իմ օրինակն է, նեղության մեջ, հացի նեղության մեջ անգամ։
Ես ուզում եմ իմ տիրոջը նմանվել։ Երկրորդ ոլորտը գրված է Ղուկաս 4 գլխի 5-րդ խոսքում։ Եվ Սատանան նրան մի բարձր սարհանեց եւ աշխարհի բոլոր թագավորությունները ցույց տվեց նրան մի վայրկյանի մեջ։ Եվ Սատանան ասեց նրան. Այս բոլոր իշխանությունը եւ սրանց փառքը կտամ քեզ, որ ինձ է տրված, եւ ում որ կամենում եմ, տալիս եմ սրան։ Ոմանց չարը ուզում է նեղության մեջ ճնշի, ոմանց ուզում է առատության մեջ ճնշի։ Ասում է աթոռ տուր եւ տես մարդու իսկական դեմքը, պաշտոն տուր եւ տես մարդու իսկական դեմքը։ Քանի ընկերներ ենք կորցրել, քանի ընկերուհիներ ենք կորցրել, մեզ հարազատ բարեկամներ ենք կորցրել, երբ որ իրանք դարձել են պաշտոնյա եւ հարուստ։ Կարա՞ք ասեք։ Այդպես է, թե այդպես։ Ոմանց նեղության մեջ է ճնշում, ոմանց առատության մեջ է խեղդում։ Ըստեր Հիսուս պատասխանեց. Ես ուզում եմ իրանից սովորեմ։ Այսօր կարող ես այնպիսի առաջարկներ լինել, քո նեղության մեջ դեպիսի, այնպիսի առաջարկներ լինել, որ մենակ դու եկեղեցուց հեռու մնա, մենակ դու մի այսքան ես էլի պատվիրան խախտել, բայց հա ինչքան փող կաշխատես, հո անուն կունենաս, հո դիրք կունենաս, հո կպրծնես այդ նեղություններից։ Ոչ, Սատանա, լսիր։ Եվ Հիսուսը նրան պատասխանեց եւ ասեց. Հեռու գնա, Սատանա, որովհետեւ գրված է, թե քո Տեր Աստծուն պետք է երկրպագություն անես եւ նրան միայն պաշտես։ Գրված է, ես քեզ չեմ երկրպագելու։ Դու ասում ես, ես ինչ պատվիրանն ես, մի թեթև ես խախտում, ով չի խախտում, փոխարեն ահագին փող կաշխատես, հեռու գնա, ես քեզ չեմ երկրպագելու։ Հեռու գնա, ես միայն իմ Տեր Աստծուն եմ երկրպագելու և նրան եմ պաշտելու, որտեղ գրված է, որտեղ է գրված, եկեք կարդանք, որտեղ է գրված, գրված է նույն երկրորդ օրինաց գրքի 10-րդ գլխում, 20-21 խոսքերը. Քո Եհովա Աստծուց վախենաս, նրան պաշտես և նրան հարես և նրա անունով երդում անես, քո պարծանքը նա է, և քո Աստվածը նա է, և քեզ համար այս մեծ և սքանչելի բաներ արեց, որոնք քո աչքերը տեսան։ Միայն նրան պաշտես, միայն նրան երկրպագես, նրան հարես։ Եվ ես ուզում եմ սա մեր սրտերի մեջ գրվի, իմ պարծանքը նա է, իմ պարծանքը իմ քշած մեքենան չի, իմ պարծանքը իմ հագած շորերը չեն, իմ պարծանքը իմ ցարքած տունը չի, իմ պարծանքը անգամ իմ երեխեքը չեն, ոչ էլ իմ գեղեցիկ կինն է, իմ պարծանքը իմ Տեր Աստվածն է։ Եթե սա այսպես լինի, լսեք, եթե ամեն բան ինչ որ թվարկեցի, դրանք ժամանակավոր բաներ են, անգամ կնոջ գեղեցկությունը, տարիներ անցնում է, գեղեցկությունը գնում է, ներսի գեղեցկությունը մնում է, դրսին անցնում է, մեքենան էլ, փողն էլ, անունն էլ, դիրքն էլ, ամեն բան անցնելու է, ամեն բան, բայց իմ պարծանքը, եթե նա լինի, սա Հավիտյանը, եթե իմ պարծանքը նա լինի, Տեր Հիսուսի պարծանքը իր Աստվածն էր, հայրն էր երկնքում, դրա համար ասեց, Սատանա, ինչ փոխանակություն ես ուզում անես, նայեմի, լսի, դու չես պատկերացնում, դու ուզում ես իմ պարծանքը վերցնես, տեղ ինչ-որ բան տաս, թե կուզես երկրագնդի ամբողջ թագավորությունները ու իրանց փառքը, ես ինչ ես ուզում փոխես, հա, երեխեքը կասեին ինձ հարիֆի տեղ ես դրել, եկել ես 10 դրամ տալիս ես, ուզում ես իմ ոսկի մատանին տանես, ասում ես արի փոխենք, ես քեզ 10 դրամ տամ, դու քո ոսկի մատանին տուր, հեռու գնա ինձանից Սատանա, ես իմ պարծանքը չեմ փոխի, ինչ որ փառքի հետ, իշխանության հետ, փողի հետ, հիմա ամեն ասելը հեշտ է,
Բայց կյանքում երբ որ ինքը մոտենա ձեզ, այն ժամանակ մենք պիտի յուրաքանչյուրս նմանվենք Տեր Հիսուսին, ասենք պետք չի։ Աստծո խոսքի հաշվին պետք չի։ Պատվիրան խախտելու հաշվին մերժում եմ։ Ինձ ոչ փողա պետք, ոչ իշխանություն, ոչ անուն, ոչ դիրք, ոչինչ։ Եթե իմ Տերը ինձ բարձրացնի, թող բարձրացնի։ Դու Սատանա, ինչ չես բարձրացնել։ Ես փող չեմ ուզում։ Ես չեմ սիրում փողը։ Իմ Տերը կտա ինձ։ Ամեն։ Ինչքան որ ինքը տիրում է, ասեք, Տերը տիրում է։ Ինքը գիտի իմ կարիքները։ Իմ հոգսերը իր վրա եմ գցելու։ Ես Աստծո խոսքին եմ վստահում։ Ինչու՞ Տեր Հիսուսը չէր անհանգստանում։ Գիտեք, որ հիմա գրված է Տեր Հիսուս նստեց Հայր Աստծո աջ կողմին և ոչ միայն երկրագնդի, այլ ամբողջ տիեզերքը իր ոտքերի առաջ խոնարհվում է։ Ամեն իշխանություն և զորություն հնազանդվեց իրան։ Բոլոր ստեղծվածները հրեշտակներից սկսած իր առջև ծնկի են գալիս։ Եվ գրված է, որ ընկնում են, եթե կարդաք հայտնության գիրքը, Բերանքսի վայր ընկնում են գետնին և երկրպագում են գառնուկին և ասում են արժան է մորթված գառնը, առնելու պատիվը, փառքը, զորությունը։ Աստված մեծացրեց։ Հեռու գնա ինձանից Սատանա։ Ես վստահում եմ իմ Աստծուն։ Ամեն։ Տերն ասում էր, երկու տիրոջ չեք կարա ծառայեք։ Ձեզ համար հստակեցրեք, փողնա ձեր այս կյանքի թագավորը, դուք ամեն ինչ անում եք փողի համար, թե Աստծու համար։ Ասում էր, չեք կարող Աստծուն ծառայել և մամոնային ծառայել։ Երկու տիրոջ միաժամանակ չեք կարա ծառայեք։ Եթե դուք Աստծուն ծառայեք, Աստված գիտի ձեր կարիքները, կտա այնքան գումար, ինչքան որ պետք է քո կարիքների համար, ոչ թե քո հաճույքները բավարարելու համար, որովհետև դա մի հատ կոտրած կուժի նման է։ Հարցրեք ամենահարուստ մարդկանց, իրանց հաճույքները բավարարվում են, թե ոչ։ Ոչ։ Այդ ինչքան լցնես, այդ կուժը չի լցվում։ Ինչ ասես փորձում են, ինչ ասես անում են, որտեղ ասես գնում են, որ արդեն հետաքրքրություն չկա, հիմա տիեզերք են գնում, տուրիզմ, տիեզերական։ Ես ասում եմ, իմ պարծանքը Տերն է։ Սովորենք Տեր Հիսուսից։ Իմ պարծանքը Տերն է։ Եվ գնանք երրորդին։ Երրորդը գրված է Ղուկաս 4 գլխի 11-րդ ավինյորդ խոսքից կարդամ, և նրան տարավ Երուսաղեմ և տաճարի աշտարակի վրա կանգնեցրեց և ասեց նրան, եթե Աստծո որդի ես, այստեղից քեզ վայր գցիր, որովհետև գրված է, թե իր հրեշտակներին կհրամայե քեզ համար, որ քեզ պահեն, և որ ձեռքերի վրա քեզ վեր առնեն, որ երբեք քո ոտքը քարի չդիպցնես։ Մենք շատերս կանգնում ենք անգամ կյանքին սպառնացող վտանգի առաջ։ Դա կլինի ֆիզիկապես, ասենք ինչ-որ մի վտանգավոր տեղ ես գնում Աստծո ծրագիրը գործելու համար, կամ ինչ-որ հիվանդություն է քեզ այցելել, կամ ինչ-որ վախեր են քեզ այցելել, գիտեք, մարդը լինում է շատ առողջ, բայց իրան վախերն են այցելում, որ ինքը կմահանա, ես ինչ հիվանդությամբ եմ, ինչ հիվանդությամբ եմ, անհուսությունն այցելում, մի խոսքով, ամեն ինչ, որ քեզ վախը առաջացնում, անհանգստություն, շատ նման է այս վիճակին։ Եվ գիտեք Տերը ինչ պատասխանեց, Տերը ասեց, ասված է, մի փորձիր քո Տեր Աստծուն, պարզ հասարակման, մի փորձիր քո Տեր Աստծուն, սա ինչ անշանակում Տեր, ինչ անշանակում սա։ Հովանեսի ավետարան 19-րդ գլուխ, 10-րդ խոսք,
Հովհանես 19:10-11 խոսքերը նայեք, Տեր Հիսուս որ ասեց, «Ես մի փորձիր քո Տեր Աստծուն»։ Ինքը գիտեր, որ ժամանակներ անց կանգնելու է Պիլատոսի առաջ։ Եվ Պիլատոսը իրան շատ բարձրագույն բաներ ասել։ Նայեք Պիլատոսը ինչ ասում։ 19-րդ գլուխ, 10-րդ խոսք։ Պիլատոսն էլ ասեց նրան. Ինձ հետ չես խոսում, միթե չգիտես, որ ես իշխանություն ունեմ քեզ խաչելու և իշխանություն ունեմ քեզ արձակելու։ Դու, Հիսուս Նազովրեցի, դու ինձ չես պատասխանում, ես քեզ հարց եմ տալիս, չգիտես, որ իմ ձեռքին է քեզ սպանելը կամ քեզ ազատ արձակելը, իմ ձեռքին է։ Վախը ուզում ներշնչի, այսօր քեզ կարող է մոտենա, չգիտեմ, հիվանդությունը կամ ինչ-որ իրավիճակ, ուզենա քեզ վախ ներշնչի, քեզ կամ քո հարազատին։ Շատ մայրեր կան, իրանց երեխաների համար են վախենում, տատիկներ կան, թորնիկների համար են վախում, անհանգստություն կա, վայ աման, մի բան չլինի, վայ աման, վայ աման, վայ աման։ Պիլատոս ասում էր, կարամ քեզ սպանեմ։ Լսեք Տեր Հիսուսի պատասխանը. Դու ոչինչ իշխանություն չէիր ունենա ինձ վրա, եթե վերևից տրված չլիներ քեզ։ Կարա՞ք ես ասեք ամեն։ Ոչ ոք իշխանություն չունի հավատքի մարդուն և իր ընտանիքին վնասելու։ Ոչ ոք։ Ամեն իշխանություն, Սատանան, որ ուզում էր հոբին վնասել, գնաց Աստծուց թույլտվություն խնդրեց, ասաց, չեմ կարող մոտենամ վնասեմ, պարիս պես արել իր կողքը, ոչ իրան եմ կարող վնասեմ, ոչ իր երեխեքին, ոչ անգամ իր ունեցվածքն եմ կարող վնասեմ, որովհետև պարիսպով պատել ես։ Հավատում ես, բայց չես անհանգստանում։ Վստահի Աստծուն։ Գիտեք, գրված է, մի փորձիր քո Տեր Աստծուն։ Սա շատ լուրջ, մենք պիտի հասկանանք, ինչ է նշանակում մի փորձիր, որովհետև առաջին Կորինթացի 13-րդ գլխում 9-13 հատվածը, երբ որ մենք կարդանք, այնտեղ նկարագրվում է անապատի կյանքը, երբ որ Իսրայելի ժողովուրդը անապատով էր անցնում։ Առաջին Կորինթացիներ 13-րդ գլուխ 9-13-ը, և Քրիստոսին էլ չփորձենք, ինչպես նրանցից էլ ոմանք փորձեցին և օձերից սատակեցին։ Ինչ էր տեղի ունեցել։ Այս հատվածը նկարագրված է Թվոց գրքի 21-րդ գլխի 5-6 համարում, երբ որ մարդիկ անապատում ասեցին, «Մեզ բերեցիր այստեղ», Աստծուն էին ասում, ասում էին, «Մեզ բերեցիր այստեղ, որ մեզ սպանես այստեղ, կյանքին սպառնացող վտանգ երեկել»։ Ինչու մեզ հանեցիր Եգիպտոսից, որ անապատում մերցնես։ Եվ Աստվածաշունչը մեզ զգուշացնում է, Քրիստոսին չփորձենք, ինչպես նրանցից էլ ոմանք փորձեցին և օձերից սատակեցին։ Եվ այդ ժամանակ օձեր եկան և սկսեցին իրենց կծել, օձեր եկան և սկսեցին խայթել, և շատ մարդ մահացավ, որովհետև դուր բացեցին օձերի համար։ Իսկ եթե վստահ էին Աստծուն, օձերը իրանց իրավունք չունեին մոտենալ։ Եվ չտրտընջանք, ինչպես էլ նրանցից ոմանք տրտընջացին և սատակչի ձեռքով կորան։ Չտրտընջանք, չբողոքենք, չդժգոհենք։ Լսեք, այսօր հավատացյալները պիտի նման չլինեն աշխարհի մարդկանց։ Այսօր յուրաքանչյուր մարդ էս երկրից բողոքումը և տեղ ունի բողոքելը։ Բայց մենք իրաց չպիտի նմանվենք, մենք պիտի ասենք, Տեր, դու տիրում ես մեր կյանքում, մեր կյանքում ես ինչ բաները, որ պատահում են, առանց քո թույլտվության չեն պատահում։ Եթե այսօր դժվար է գումար աշխատելը, կա մեկը, որ սոված ամնում, անկեղծ եմ ասում, եկեղեցին նրա համար է, որ սոված մարդ չլինի, Աստված խոստացել է, սոված մարդ չպիտի լինի։ Եթե մենք այսքանով կանք, կանք 50 հոգի, կանք 60 հոգի, հաստատ համոզված եմ, եթե մի ընտանիք չի կարողանում հաց ունենալ, կարող միշտ չհասցնենք, բայց հացը կհասցնենք։
Հացը յուղը վերմիշ է, հացն է, կսոված չի մնա, հաստատ, հաստատ, ասում եմ ձեզ, աստված խոստում ունի, ասում է, ինձ հավատացողը սոված չի մնա, ոչ էլ մեր առանց հակուստիկը, կարող է իր ուզած հակուստը չհակնում, բայց մեր չի մնա, կարող է իր ուզած կերակուրը, այն որ սովոր էր այն թվերին, Եթե չկարողանալ դի, բայց սոված չի մնա, սոված մարդ հավատքի։ Գիրքն ասում է, այսքան Սողոմոն իմաստունն ասում է, երկար տարիներ ապրել եմ, չեմ տեսել, որ արդարի որդին հաց մուրա։ Մուրաց կան, որ ինքը արդարի զավակ լինի, չեմ տեսել այդպիսի բան, արդարի զավակը հաց չի մուրա։ Սա աստված ասում է և կնիք ադնում, սա այսպես է, երկրի վիճակը ինչքան վատ լինի, ես սոված չեմ մնալու, երկրի վիճակը ինչքան էլ վատանա, ես առանց հագուստի ծնցոտիներով չեմ մնալու, սա խոստում է աստված, ամեն, և ասում է, և չտրտնջանք, Գիտեք ովքեր են տրտնջում, ովքեր են ասում, ուֆ, ես ինչ է իմ կյանքը, ովքեր որ աստծուն չեն վստահում, խնդրում եմ ձեզ, սա մեղքը, մի գործեք է մեղքը, եթե քո կողքին մի մարդ է, որ քեզ հասցնում այն վիճակի, որ ուզում ես մեռնես, բայց այդ մարդու հետ չապրես, չտրտնջաս, ասա Տեր, դու թույլ ես տվել սա, Ինչ ունեմ սովորելու, աստված քեզ ա ուզում փոխի, դու ուզում ես այդ մարդում փոխես, աստված քեզ ա ուզում փոխի, հասկացեք, ես ուզում եմ ենք նմանվենք Տեր Հիսուսին, խնդրում եմ ձեզ ամեն մեկս մեր վրա դնենք սլակը, աստված մեծ ազատագրում, ես ձեզ ասում եմ բժշկությունից մեծ հրաշք ասա, եվ որ մեր բնավորությունը նմանվի Տեր Հիսուսի բնավորությանը, մերել է հարություն առնելուց մեծ հրաշք ասա, եվ որ մենք նմանվենք Քրիստոսին, եվ որ մարդիկ գան ու մեր մեջ նկատեն մեր պահվածքը, մեր խոսացածը, մեր ներելը, մեր զիջելը, մեր սիրելը, ամենը Քրիստոսի նման լինի, սա մեծագույն հրաշքն այս երկրի վրա, թույլ տվեք շարունակությունը կարդամ, Եվ այս ամենը, ինչ որ նկարագրեց անապատում, պատահում էր Քրիստոսին չփորձել, որ ասում է, մի փորձեք Քրիստոսին, մի տրտնջացեք, որովհետև իրանք տրտնջացին, դուք իրանց պես մի եղեք, ասում է, այս ամենը օրինակի համար էր նրանց հանդիպում, բայց մեզ խրատի համար գրվեց, որոնց դարերի վերջը հասավ, ուրեմն, ով որ համարում է, թե հաստատ է կանգնած, թող զգույշ լինի, որ վայր չընկնի, ձեզ ուրիշ փորձություն չի պատահել, Ինչ փորձության մեջ որ կաս, լսի ինչ ասում, ձեզ ուրիշ փորձություն չի պատահել բացի մարդկային փորձությունի, բայց աստված հավատարիմ է, որ չի թողնի ձեզ ձեր կարողությունից վեր փորձվելու, քո ուժից վեր փորձություն չի գալիս, ինչ որ պատահում ա քեզ, քո ուժերի սահմաններում ա, փորձությունը աստծուց հարցնում ա, գնամ, աստված նայում ա, այս մարդը կդիմանա թե կկոտրվի, չէ ասում ա կդիմանա, գնա, որ իրան խոնարություն սովորեցնես, որ ինքը հասնի այն լավ երկիրը, որ ես պատրաստել եմ։ Աստված հավատարիմ է, որ չի թողնի ձեզ ձեր կարողությունից վեր փորձվելու, այլ փորձության հետ երկն էլ կպատրաստի, որ կարողանաք համբերել։ Միթե հրաշալի չէ։ Հիսուս գիտեր սա, ցանկացած փորձության մեջ։ Իրա աշակերտները թողեցին ու պախան, գիտեր, աստված ուժից վեր փորձություն չի թողի և փորձության հետ ելքն էլ կտա, տանում էին խաչելության, հեշտ չի, ծեծում էին, ծաղրում էին, հեշտ չի, գիտեր, որ ես հաճախ հարցնում եմ և խորդ եմ տալիս այսպես անել, և որ փորձությունը գալիս հույրիկ կամ եղբայր գալիս ուսենց շատ վրդոված անհանգստացած, ինչի ասա իմ հետ պատահում, ասում եմ, ուրեմն ենքան ուժեղ ես, որ աստված թույլատվել է փորձությունը, հա այդքան ուժեղ եմ, հա այդքան ուժեղ ես, որովհետև ոչ մի փորձություն քո ուժից վեր չի կարող վրագը, ամեն։
Ես ուզում եմ նմանվել իմ Տիրոջը։ Ես ուզում եմ նմանվել Տեր Հիսուսին։ Ուզում եմ նմանվել նեղությունների մեջ ինքն ինչպես է իրան պահում։ Մի օր մեկը մոտեցավ իրան, ասաց՝ ուզում եմ քո աշակերտը դառնամ, ասաց՝ բայց դու գիտես, ես տեղ չունեմ, որ գլուխս դնեմ։ Նեղության մեջ ուրախ էր, նեղության մեջ վստահ էր։ Անգամ հանդիմանում էր, երբ որ փոթորիկի ժամանակ աշակերտները իրան արթնացրին, արթնացավ, ասաց՝ թերահավատներ, ինչ եք անհանգստացել։ Չու գիտեք, որ ձեր գլխից մաս չի պակասի, եթե Աստծո կամքը չի դա։ Իսկ դուք գիտեք, մենք միասին գնում ենք քարոզելու, ո՞նց կարա մեր այդ բան պատահի։ Ինչ եք անհանգստացել։ Նեղության մեջ ուզում եմ, որ Տիրոջը նման լինեմ, քոդեմ հակամարտություններ կլինեն։ Աստվածաշնչում գրված է, ընտանիքի անդամները կդառնան քո թշնամիները ժամանակավորապես։ Քեզ կհալածեն, քեզ կնյարդայնացնեն։ Ուզում եմ, որ այս ընթացքում մենք հիշենք Տիրոջ խոսքերը և նրան նմանվող լինենք։ Սիրի, Մերի, ասա Տեր, ինչու ես սա թույլ տալիս իմ կյանքում։ Ինչու ես սա թույլ տվել իմ կյանքում։ Ինչ դաս ես ուզում։ Ինչն ես ուզում խոնարհեցնես։ Լսեք, մենք ամեն այսպիսի փորձության ժամանակ ուզում ենք մեր դրսի իրավիճակը փոխենք, սրան փոխենք, նրան փոխենք, էսի անենք, այն անենք, փող ունենանք, ամեն ինչ կընկնի իր տեղը։ Ոչ, Աստված հատուկ դա անում է, որ մենք փոխվենք, մենք ուզում ենք նրան փոխենք։ Մենք պիտի փոխվենք, վստահենք Աստծուն։ Նեղության մեջ, առողջության վտանգի ժամանակ խնդիրներ կա, վստահում ենք Տիրոջը։ Չէ, չի նշանակում պարապ նստես, հա՞։ Ճշմարտ խնդիր ունես, ճշմարտ դեղ խմի։ Կարո՞ղ դու չխմես դեղ, ասես ես վստահում եմ Տիրոջը, ինսուլտ ստանաս։ Այդպես չի, դու քոնը արա, Աստված իրանը կանի։ Անգամ մահվան վտանգի մեջ վստահիր Տիրոջը։ Եգուցե քո ժամանակն է իրա մոտ գնալու։ Վստահի Տիրոջը, վախելով մի կնա։ Ինչ որ քեզանից հասնում արա, մնացածը ինքը գիտի։ Ես հավատում եմ, որ հավատացյալի անգամ մահը պիտի Տիրոջը փառավորի։ Առաջներում ամեն հավատացյալի մեռնելու հետ մարդիկ, որ տեսնում էին, ինչ խաղաղությամբ է ինքը մահանում, շատերը դառնում էին հավատացյալ, շատերը Քրիստոսին Տեր էին ընդունում, որովհետև սովորաբար մարդիկ շատ տանջանքով, վախով են մահանում։ Իսկ հավատացյալի վստահելը տեսնելով շատերը ուզում էին այդպիսի վերջ ունենան, որտեղ գիտեք, բոլորս էլ մի օր գնալու էին։ Անգամ այդտեղ պիտի վախ չլինի, մենք պիտի վստահենք Աստծուն։ Տեր Հիսուսը ինչպես էր գնում, շատ անհանգստություն այն, որ կար իր մեջ, գնաց աղոթեց, ասես Տեր, եթե հնարավոր է այս բաժակը հեռացրա ինձանից, բայց իմ կամքը չլինի, եթե դու կամենում ես, որ ես դառը, ծանր բաժակը խմեմ, ես կխմեմ, բայց եթե հնարավոր է հեռացրա, սա պիտի լինի մեր աղոթքը։ Ամեն իրավիճակի մեջ պիտի ասենք Տեր, բան ունես սովորեցնելու, պատրաստ եմ, բայց դու գիտես ուժերս արդեն վերջանում ա, փոխի իրավիճակը, աղոթեք սիրելիներ, բայց ասեք ոչ թե իմ կամքը լինի, այլ քո կամքը լինի։ Ամեն։ Առանց հոր կամքի ոչինչ չի կարող քեզ հետ պատահել։ Իմ կարողությունից վեր փորձություն ինձ վրա չի կարող գալ։ Ամեն փորձության հետ Աստված ելք է պատրաստել, լսեք բարի լուրը, ելք կա։ Ինձ համար է գրված Ռոմեացի սուրթի 28-ը, որ Աստծուն սիրողների ամեն բաները բարին գործակից եմ անում։ Ինչ որ վատ բաներ էլ պատահել է իմ սխալների պատճառով, որտեղ գրված Աստված ոչ ոքին չի փորձում, այլ ձեր ցանկություններից, սխալ պահվածքից եք դուք ընկնում փորձության մեջ, անգամ եթե վատ բաներ է պատահել, սա Աստված շուռ է դալու դեպի բարին, եթե մենք իրան սիրող ենք։ Սա ինձ համար է այս խոստումները, որովհետև ես Աստծո զավակ եմ։
Ես վերստին ծնված եմ Աստծո հոգով, եւ չարը իշխանություն չունի իմ կյանքի մեջ, քանի որ Աստված է ինձ պաշտպանում։ Եվ որպեսզի հասկանանք, հիշում եք ասացի կկարդանք, որ չարը քեզ իրավունք չունի մոտենալ, եթե Աստծո զավակես։ Եկեք բացենք Հովանեսի թուղթ, առաջին թուղթը, 5-րդ գլուխ, 18 խոսքը։ Գիտենք, որ ամեն, ով որ Աստծուց է ծնված, մեղք չի գործում։ Բայց նա, որ Աստծուց է ծնված, իր անձը պահում է, եւ չարը չի մոտենում նրան։ Հիմա տեսակ ինչի հետ է կապված։ Գիտեք Հիսուսի վստահությունը որտեղից էր, որով ինքը մեղք չէր գործում։ Ամեն մի մեղք, մի հատ դուր է չալի առաջ։ Ամեն մի ապաշխարություն այդ դուրը փակում է։ Դրա համար Աստված ասում է. «Գործեցիք, սայթակեցիք, ընկաք մեղքի մեջ, մի անգամից փակեք այդ դուրը, ապաշխարեք, որ չարը ձեզ չմոտենա»։ Եվ գրված է նաև, որ Սատանան մռնչացող առյուծի պես մանա գալի, որ կուլ դա վախացնի, բայց դու մի վախեցի։ Եթե դու Աստծո զավակ ես, եթե դու Քրիստոսի եկեղեցու մեջ ես, եթե դու իրան ես պատկանում, դու վախենալու ոչինչ չունես։ Աստծուց ծնվածին, Աստծո եկեղեցու անդամին չարը չի մոտենում, գրված Աստվածաշնչի մեջ։ Տերը տիրում է։ Ես նմանվելու եմ իմ Տիրոջի իրեն վստահելու մեջ։ Ես ուզում եմ նմանվել Տեր Հիսուսին։ Ամեն։ Ինչ-որ բան վերցրեցինք այսօր, կանգնենք աղոթքի։ Մեր սքանչելի Աստված, ամենակարող, փառավոր Տեր, հավատում ենք քո խոսքերին, հավատում ենք քո խոստումներին, ուզում ենք նմանվել քո որդուն, մեր Հայր, որ երկնքում ես, ուզում ենք նմանվել այն վստահության մեջ, որ ինքն ուներ իր սրտում։ Ես գիտեմ, որ վստահությունը գալիս է քեզ հավատալուց, Տեր։ Վստահությունը գալիս է նրանից, որ մենք մեղքը սիրող չենք։ Եթե մեղք էլ գործում ենք, ապա դա լինում է սայթակելու հետևանքով, Տեր։ Եվ ահա դու գիտես, որ անմիջապես ապաշխարում ենք, Տեր, զղջում ենք մեր արածների համար և որոշում ենք կայացնում, որ այլևս չենք անելու այդ մեղքը, Տեր։ Օրհնյալ Աստված, փառավոր Տեր, սքանչելի, հզոր, մենք խոնարհվում ենք քո առջև և ասում ենք, ամեն անհանգստությունը, Տեր, հեռացրու մեր սրտերից, լինի դա մեր հացի հետ կապված, լինի դա մեր ֆինանսների հետ կապված, լինի դա մեր ընտանիքներում մեր հարաբերությունների հետ կապված, լինի դա մեր երեխաների կամ մեր ծնողների հետ կապված, Տեր իմ Աստված, լինի դա մեր առողջության հետ կապված, մեր անձնական կյանքի կամ մեր եկեղեցական կյանքի կամ մեր երկրի հետ կապված, Տեր, բոլոր հոգսերը քեզ ենք հանձնում։ Մենք անելու ենք այն, ինչ որ դու ես ասում, որ անենք, մենք մեր բաժինը, իմաստություն տուր, որ հավատարմորեն գործենք, բայց մենք հոգս չենք անելու, Տեր, մենք ջանք ենք անելու, բայց ոչ հոգս, մեր հոգսերը քո վրա են գցում, Տեր, մենք չենք անհանգստանալու, մեր մեջ վախ չի լինելու, որովհետև մենք Հայր ունենք, որ տիրում է, որ ամենակարող է, որ հզոր Աստված, մենք վստահում ենք քեզ, Տեր, և շնորհակալ ենք, տուր, որ Տեր Հիսուսին նմանող լինենք, այն հոգին, որ Տեր Հիսուսին տարավանապատ,
այն հոգին, որ Տեր Հիսուսին առաջնորդ ես ծառայության մեջ, այն հոգին, որ խաչված Հիսուսին, որ մահացավ խաչի վրա, հարություն տվեց, այդ հոգին դիր մեզանից յուրաքանչյուրի մեջ, որ մենք նմանող լինենք Քրիստոսին։ Ալելույա։